Գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել հակխմբակցության ղեկավար Լևոն Զուրաբյանի հաղորդման հիման վրա։ Անցած շաբաթ պատգամավորը Գևոր Կոստանյանին էր ուղարկել 5 ընտրատեղամասի ստորագրություններով ու կնիքով արձանագրության քաղվածքներ, պնդելով, որ դրանցում արկատավյալները չեն համապատասխանում կենտրոնական ընտրական հանձնաժողովի հրապարակած թվերին։ Դատախազության որոշումն ընդդիմադիր գործ չի համար անակնկալ չէր։ Ինչու՞ մենք բերում ենք ակնհայտ ապացույցներ ընտրակերտարության կերծված փաստաթղթեր, չգիտեմ, տեսաժապավեններ, այսինքն տեսա կամ ձայնագրություններ, նրանք ուղղակի այլ կերպ չեն կարող վարվել։ Թե ինչ ընթացք ունենա քննությունը, Զուրաբյանը կանխատեսել չի շտապում, նշում է, ներկայացված փաստերը բավարար հիմքեր տալիս են պնդելու, որ տեղի է ունեցել համակարգված ընտրակերծարարություն։ Եթե 8 մարդ գալիս են հանցավոր համաձայնության, դրանք հո անորմալ չեն, գիշ չեն, որ գնան ակնհայտ կեղծիքի, սա նշանակում է, որ իրենց մեջքին հովանավոր են զգացել, հրահանգը եկել է ինչ-որ տեղից, որը իրենց համար ընկալվել է որպես երաշխիք, որ պատիժի չեն ենթարկվի։ Մինչ այժմ իրավապահներն ուսումնասիրել են ընդհանուր առմամբ 487 ահազանգ, որոնց ծանրակշիռ մասը 428 նստատախազության պարունակել են արդերևույթ հանցագործության մասին տվյալներ, 46-ի փաստով հարուցվել է քրեական գործ, մեղադրյալների կամ կասկածյալների մասին սակայն տեղեկություններ չկան։ Մենք մեր ձեռքում եղած բոլոր միջոցները կիրառենք, որ հետևենք, թե ինչպես է գնում այդ գործերի քննությունը։ Հաղորդումները մենք ենք տվել, մենք էլ բնականաբար կբողոքարկենք բոլոր այն որոշումները, որը մեր կարծիքով չի համապատասխանել քրեական դատավարության օրենսգրքին։ Հանրակրվեի արդյունքները սահմանադրական դատարանում վիճարկելու համար Հայազգային կոնգրեսին այդպես էլ չհաջողվեց խորհրդարանում անհրաժեշտ 27 ստորագրություն հավաքել։ Չնայած դրան ընդդիմադիրները փորձեցին դիմումը հասցնել Գագիկ Հարությունյանին, բողոքը սակայն դատարանի մուտքից առաջ չանցավ։ Հավաքված ավելի քան 5 ժամ տեսագրություններն ու 90 էջանոց փաստերի փաթեթը Հայազգային կոնգրեսը 3 ներկայացրել է նաև Հայաստանում Եվրամիության ներկայացուցիչներին։ Սա մարդու իրավունքների խնդիրներ են և միջազգային հանրությունն էլ ունի իր պարտավորությունները հետևելու, որ մարդու իրավունքները պաշտպանվեն, ընտրական գործընթացները լինեն մաքուր, այնպես որ Լևոն Զուրաբյանի փոխանցմամբ Հայազգային կոնգրեսն այս պահին աշխատում է մի քանի տասնյակ հաղորդումների վրա, որոնք առաջիկայում ևս կուղարկվեն գլխավոր դատախազություն։